Այս տեսանյութում մենք կփորձենք ապացուցել լոպիտալի կանոնի մասնավոր դեպքերից մեկը։ Դա այսպիսինն է. Եթե մենք ունենք ինչ-որ f ֆունկցիա, որը a կետում որոշված է եւ այդ կետում հավասար է 0-ի, եւ միևնույն a կետում որոշված է նաեւ այդ f ֆունկցիայի ազանցիալը, եւ երկրորդ պայմանը, եթե ունենք ինչ-որ g ֆունկցիա, որը կրկին որոշված է միևնույն a կետում եւ a կետում ընդունում է 0 արժեքը, եւ միևնույն ժամանակ գոյություն ունի a կետում g ֆունկցիայի ազանցիալը, ապա այս երկու պայմաններից պետք է հետևի նաեւ, որ սահման, երբ x-ը ձգտում է a-ի, f(x)-ը բաժանած g(x)-ը հավասար է f'-ան բաժանած g'-ի։ Իսկ մենք օգտվելով ազանցիալի սահմանումից կապացուցենք, որ այս աջ մասը հավասար է ձախ մասին։ Դե f'-ը ասելով մենք հասկանում ենք, գրենք այսպես, f'-ն հավասար է սահման, երբ x-ը ձգտում է այդ a թվին, f(x) հանած f(a) բաժանած x minus a։ Դե ինչպես գիտենք, ազանցիալը, ահա, եթե ունենք այսպիսի մի կոր, գծենք այստեղ, եթե ունենք այսպիսի մի կոր, սա մեր a, այստեղ պետք է դնել փակագիծը, իսկ այստեղ ստորագետով բաժանել իրարից, սա մեր a f-a կետն է, եւ ենթադրենք սա մեր x կետն է, ահա x f(x)։ Ազանցիալը այն է, երբ մեր այս x կետը գնալով ավելի ու ավելի է մոտենում a-ին, մենք կստանանք, ահա այս հատողի համար, եթե այս երկու կետերը մենք միացնենք իրար ուղղակիորեն, մենք պարզապես կստանանք հատող այս կորի համար։ Եվ եթե x-ը ձգտեսնենք a-ին, մենք կստանանք այս հատողի սահմանային դիրքը, եւ դա էլ կլինի այս կորին, ահա այս կետում տարված շոշափողը։ Եկեք օգտվելով ազանցիալի սահմանումից նաեւ գրենք, թե ինչ է հավասար g'-ան։ G'-ն հավասար կլինի սահման, երբ x-ը ձգտում է a-ի, gx-ից հանած ga, հանած ga բաժանած x minus a։ Դե իսկ հիմա եկեք կազմենք f'-ան, f'-ան բաժանած g'-ի հարաբերությունը։ Դե քանի որ այստեղ ունենք միևնույն սահմանը, երբ x-ը ձգտում է a-ի, մենք սա կարող ենք գրել, որ հավասար է սահման, երբ x-ը ձգտում է a-ի, f(x) համարիչում f(x) հանած f(a), այսքանը բաժանած x minus a-ի, եւ այս ամբողջ կոտորակը պետք է հարաբերել gx հանած ga բաժանած x minus a կոտորակին։ Դե այստեղ այս բաժանումը կատարելու արդյունքում մեր այս x minus a-երը կկրճատվեն իրար հետ, եւ արդյունքում մեզ կմնա համարիչում f(x) հանած f(a), իսկ հայտարարում gx հանած ga։ Դե իսկ մենք գիտենք, որ g-ն եւ f-ն հավասար են 0-ի։ Հետևաբար սա հավասար կլինի, ահա այսքանը հավասար կլինի, գրենք կենտրոնից սահման, երբ x-ը ձգտում է a-ի, f(x)-ը, f(x)-ը բաժանած gx-ի։ Ահա, եւ ապացուցվեց, եւ վերջ։